Բարի երեկո, հարգելի հեռուստատեսողներ, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք սպորտից։ Այսօր կրկին խոսելու եմ MMA մրցաձևից եւ այսօրվա հյուրս Ավակյան Նարեկն է, բազմակի Հայաստանի չեմպիոն, բազում հարթակներում մեր հայկական ռոշը բարձր պահած մեր սպորտսմենը, ով եկել է Ամերիկայից ի դեպ։ Բարև ձեզ Նարեկ, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, նախ ինչպես եք։ Բարև ձեզ, շատ լավ, որ Հայաստանում եմ։ Այո։ Նարեկ ջան, ես գիտեմ, որ դուք եկել եք Հայաստան հատուկ ծրագրով մենամարտի պատրաստվելու եւ մենամարտ կազմակերպելու համար։ Նախ սկսենք տեղից, ինչպիսի մենամարտ է սպասվում մեզ։ Այո, ես ուրեմն եկել եմ Հայաստան մարզվելու առաջնահերթ, եթե ինչու չէ առաջարկն եմ լինի, ստեղ կկրվեմ, ավելի ինձ հաճելի է Հայաստանում մենամարտել, ավելի լավ եմ զգում։ Իհարկե դրանից հետո փետրվարին Ամերիկայում ունեմ շատ կարևոր մենամարտ։ Այդ հաղթանակից հետո գոտու համար եմ կռվելու։ Այո։ Հա։ Ամերիկայում։ Այո, Ամերիկայում։ Երբ փետրվարին, փետրվարի օրը դեռ նշանակված չի, հա, բայց փետրվարի մեջ է լինելու հաստատ։ Այդ հաղթանակից կտա մարտա հրավեր, որպես գոտու համար կռվեմ։ Հասկանալի։ Իսկ գոտուց հետո էլ արդեն UFC կարող եմ մենամարտել, դե UFC-ին գիտենք մեր MMA-ի օլիմպիադանա իմ նպատակն է, երազանքն է, որ Հայաստանում ապրող հայ տղա լինի, որ UFC-ում, ասենք, կռվի, դա շատ ճուն, այսքան ժամանակ չենք ունեցել մենք։ Իսկապես դեռ չենք ունեցել, այո։ Չենք ունեցել, որ Հայաստանում ինքը ապրի ու UFC-ում կռվի։ Ես ես բնականաբար Ամերիկայում գնում գալիս, բայց ես կյանքիս մեծ մասը Հայաստանում եմ ապրել ու հիմա էլ Փարկասու ինձ հնարավորություն է տրվում, գալիս եմ Հայաստան, պարապում եմ տնիներներին։ Ինչա նշանակում պարապում եմ, ես նախ ուզում եմ դա հասկանալ, Ամերիկայում չկա այդ հնարավորությունը, թե չկան մեր մարզիչներին ման լավագույնները, այո։ Այո, Ամերիկայում կա հնարավորություններ, ուղղակի հա, Ամերիկայում չկա այդ համու հոտը, չկա այդ տրիներների այդ նվիրվածությունը, այնտեղ ոնց որ որոշումը սա գումարով է, էլի ոնց որ սենց ասած ու ռոբոտացված վիճակա, գնացիր, պարապեցիր քո մի ժամը, ժամ ու կեսա, երկու ժամը ու գնացիր, ճանապարհեցի տունից, այդտեղ լրիվ ուրիշ է, էլի։ Այո, զգում ենք որպես մեր տանը, ոնց որ ձուկը ջրում, սենց ասում։ Իհարկե, իհարկե, հայրենիքի հոտն ու ջուրը, անգամ մարզումներն են ուրիշ, ես համաձայն եմ ձեզ հետ։ Նարեկ ջան, գնանք վաղանցյալ։ Այո։ Երբ սկսեցիք մարզվել, որ տարիքից եւ ինչու հենց MMA։ Մոտավորապես 10 տարեկան է, ես մի քիչ ուշ սկսեցի, ոնց որ գյուղում եմ ապրել, ճիշտն ասած, ավել դրանով հպարտանում եմ, որովհետեւ գյուղից այնպես մի քիչ դժվար է եղել կյանքս, հետո այդ ամեն ինչից հետո Փարկասու, ոնց որ ես նպատակ եմ ունեցել, որ մեծ ռինգներում կռվեմ ու հասել եմ դրան, սկզբից Ռուսաստանում եմ կռվել, հիմա Ամերիկայում ու Փարկասու ստացվում ամեն ինչ։ Գնացի, տենց մի շաբաթ պարապեցի, տենց տեսան, տենց նկատեցին։ Հենց MMA պարապեցի, իսկ զմանը MMA-ի մեջ պարապեցի, տենց ինչ որ բոքս, բարբա ուրիշ սպորտաձևի մեջ չեմ եղել ու դա շատ լավ օգնել է ինձ, որ ես ոնց որ է սպորտի մեջ ինձ լավ եմ զգում, որովհետև ստացվում է։ Հիմա ասենք բաքսերը գնում է MMA, ինքը դժվարանում է բարբից, բարացի գնում է MMA, դժվարանում է բոքսից, ոնց որ այս հենց ունիվերսալ էս լինում, եթե դե հա MMA-ն հավաքական տեսակն է սպորտաձևերի, ես համաձայն եմ ձեզ հետ, պարզապես ինքը մի քիչ դաժան սպորտաձև է, որտեղ կանոնները իդեպ վերջերս են, այո, արդեն փորձել են կանոններ դնել, այո, ֆիքսված կանոններ կա, այո, բայց դա վերջերս եղավ, այո, այս մոտակա վերջինի քանի տարին է որ եղել է, մինչ այդ եղել է ինչպես պատահի, այո, կանոններ իսկապես ով ոնց կարող է, բայց սպորտը ինքը զարգացող սպորտ է, ես դաժե հույսով եմ, որ մոտակա տարիների ընթացքում լինելու է օլիմպիական ձև, որովհետև գնում են սախ այս սպորտին հիմնականում, բաքսերներն էլ, բարեստներն էլ հիմնականում ոնց որ ձգտում են այս սպորտին, որովհետև ինքը ակտիվ սպորտ է, ինքը շախմատ է, ինքը ասենք դու մտնում ես ռինգ, չես իմանում ոտով ախփելու, ձերով ախփելու, բարբայ անելու, այո, ուպելյուս է սպորտը, ինքը ամենաառաջինը պետքա մարդ խարակտեր ունենա, պետքա ասենք դե Նարեկ ջան, առհասարակ ցանկացած սպորտ պետքա դու ունենաս, քո սկզբունքներն ու կամայականությունը, այո, այո, այս սպորտը մեծ հիմք դրված է խարակտերի վրա, եթե դու կռվող եղար
որ կգնաս, պետքա չկոդրվես էլ ես սպորտի մեջ, չգիտեմ, ու դառան խփում չգիտեմ։ Մենք հիմա տեսնենք ձեր նկարները, ձեր տեսագրությունները, թե ինչպես եք դուք մարտնչում, մեր հերոստատիտողները դա տեսնում են հնարավորությունը։ Սկսեցիք պարապել 10 տարեկանից եւ այնուհետեւ անցնենք արդեն գրանցված հաջողություններին, այո, ինչպիսի հաջողություններ եք գրանցել։ Հա, ես 10 տարեկանից սկսեցի պարապել, ստացվեց ճիշտ ասած Փարքաստուի մոտը, ոնց կոֆաս տղա է, գյուղի տղա է, այտենց հետո ստացվեց, սկսեցի մրցումներ կպնել, մոտավորապես 16-17 տարեկան սկսեցի պրոֆեսիոնալ մենամարտներ անցկացնել, երեք հատ Հայաստանում կռվեցի, մեր Ղուկասյանի մոտ, Հայկ Ղուկասյանի մոտ կռվեցի, այո, իմ լավագույն ընկերներից է Հայկը, երեք հատ Արմավսի կռվեցի, հետո իմ ընկեր Դավիթ Խաչատրյանը ինձ կանչեց Մոսկվա, գնացի ինձ պարապեցի, ինձ էլ Փարքաստու մեկ երկու բույ հետո մտա Էսիա, Էսիան աշխարհում երրորդն է իր ռեյտինգով, Չեչեն Ռամզան Գադիրովի օրգանիզացիան շատ լուրջ կազմակերպություն է, էլի այնտեղ մոտավոր 7 բույ արեցի, 4-5 հատ գրեցի, 2 հատ գրվեցի, ու տեղից հետո որոշեցի Միացյալ Նահանգներում փորձել, որովհետև մեր սպորտի ոնց որ ասեցի, վերջը UFC-ն է, UFC-ն մեր սպորտի օլիմպիադան է, հիմա Փարքաստու մի քիչ ժամանակի հարց է, բայց ես հույսով եմ եւ զգում եմ, որ կարող եմ, էլի ասենք գնամ, հասնեմ UFC, այնտեղ իմ ուժերը փորձեմ։ Մենք անհամբեր սպասում ենք ձեր մենամարտին։ Ծածանը մեր հայազգի դրոշ, Հայաստանի դրոշ։ Իհարկե, իհարկե, Նարեկ ջան, իդեպ պիտի ասեմ, որ մենք հրաշալի մարզիկներ ունենք հենց այս սպորտաձևում, ովքեր միշտ բարձր են պահել մեր դրոշը, մեր անուն անգամ հայերեն խոսքը, որ դիմել են եւ Հայաստանին եւ Արցախին։ Արցախ ասեցի եւ ուզում եմ շարունակել թեման։ Այ տեսեք, մեր Արցախի հայրենակիցները ստիպված տարհանվեցին եւ այսօր Հայաստանում են ապրում։ Շատ սպորտսմեններ են եղել իմ տաղավարում, նաեւ MMA մրցաձևով, ովքեր դեռևս չգիտեն ինչպես կազմակերպել, որտեղ մարզվել, ինչպես շարունակել սպորտաձևը։ Այդ ձեր խորհուրդը ինչպիսին կլինի մեր եղբայրներին։ Հա, ես նշեմ, որ հիմա ներկա պահին Հայաստանի MMA-ի ֆեդերացիան գլխավորությամբ Ստեփան Շահմանյանի, Գարեգին Աղաբաբյանի, իրանք փոխնախագաններն են։ Հա, հիմա գնում եմ մարզումներ Դինամոյում, այնտեղ մեր Արցախից եկած տղեկը հիմնական այնտեղ են պարապում, ու ուզում եմ իրանց շնորհակալություն հայտնել, որ արցախցիների կողքին են։ Անշուշտ, բնականաբար։ Ուզում եմ մեր օլիգարխներին, այն որ պենց կոչով դիմեն, որ օգնեք, ճիշտ ասած պլաններ կա, որ Արցախ ակումբ ստեղծվի Երևանում, MMA-ի հենց կապված մասնակցող ստեղծվի, որ հենց Հայաստանի արցախցի մարզիկները այնտեղ պարապեն, գոչով դիմում են բոլոր այդ մեր սրտացավ մարդկանց, որ ձեր տորեն կապված են սպորտի հետ, օգնեն, հիմնեն այդ կլուբը, ակումբը, որովհետև մոտակա տարիներում ունենալու ենք շատ լուրջ սպորտսմեններ։ Այո, այո։ Հա, ու շատ ինտենսիվ պարապմունքներ է գնում, ես էլ ներկա պահին հիմա պարապում եմ այդ Դինամոյում, այդ կլուբում, Արմենիա MMA-ի գլխավորությամբ, տրեներների մոտ, Ստեփան Շահմարդյանի եւ Գարգին Աղաբաբյանի մոտ։ Շատ գոհ շնորհակալ եմ իրանցից, ամեն հարցում իմ կողքն են։ Ես իմ վերջի բույն նշեմ նաեւ իմ հաղթանակս նվիրեցի Արցախի ժողովրդին։ Ես հետևել եմ, ես գիտեմ, այո։ Հա, այն ժամանակ ճիշտ ասած դեռ այս դեպքերը տեղի չէր ունեցել, բլոկադայի մեջ չէին դեռ, ես հաղթեցի նակաուտով, երկրորդ ռաունդում նվիրեցի Արցախի ժողովրդին, ու մենք շարունակական գնալով ամեն մեր բոյի ժամանակ ծածանում ենք մեր երագույնը եւ փորձում ենք ճանաչելի դարձնել մեր հայրենիքը, հիշում ենք մեր Արցախ աշխարհը, մեր ժողովրդին, որ մենք ոնց որ մեր մասով այն ամեն ինչ անում ենք, որ հիշենք։ Այո, իհարկե, ոչ միայն պիտի հիշենք, այլ նաև մենք պիտի կգա մի ժամանակ, Նարեկ, որ կվերադառնանք մեր Արցախ։ Այո, անպայման։ Այո, Նարեկ ջան, իսկ հետագա պլանները, այսինքն սաներ ունենալ, արդեն դուք որպես մարզիչ ներկայանաք, կա մոտակա ապագայում։ Այո, իմ ճիշտ ասած ինձ իմ համար երազանք է, ես ոնց որ ասում եմ, սպորտով գնամ շատ առաջ, այսինքն գնալ առաջը ես նկատի ունեմ UFC-ում բոյեր անեմ, ասենք հաղթանակներ
ունենամ, հետո Հայաստանում հիմնեմ իմ դպրոցը, ու ես որ այսպես դժվար ճանապարհով անցել եմ, այդ գիտեմ Հայաստանում ունենք շատ լիքը սպորտսմեններ, իրանք ասենք հիմա Հայաստանում ունենցա պոտենցիալ ունենք մենք, ուղղակի մեր սպորտսմենները հիմա չեն իմանում աշխատեն թե պարապեն, այո, շատ ճիշտ խնդիր եք առաջ բերում, այո, հասուն տղաներ են հիմա, ոնց որ չեն իմանում ընտանիքը ոնց բան սպորտներ են սիրում, իմ նպատակներից այդ առաջնային է դա, որ ես հիմնեմ ստեղ իմ դպրոցը եւ այդպիսի տղեկին առաջ մղեմ, որ հնարություններ կլինի, որ հիմա արդեն կա հնարություններ, եթե մենք ունենանք ինչ-որ բարերարներ, բարեգործներ, մենք հենց հիմիկվա դրությամբ կարող ենք մոտակամի տար երկու տարում լավ, ասենք, ռեզուլտատներ, արդյունքներ գրանցենք դրսում, այդ է, առաջնային նպատակ է դա, հիմնել ստեղը դպրոց ու առաջտանել մեր տղեկին. Գիտեք Նարեկ ջան, ես ձեզ մի բան ասեմ, քանի որ ես իմ աշխատանքի բերումով շատ շփվում եմ անապահով ընտանիքի մարդկանց հետ, որտեղ հրաշալի ես նկատում եմ ամեն դեպքում սպորտսմեն եմ եւ սպորտսմենի աչքը միանգամից տեսնում եմ, հրաշալի մենք կարող ենք ապագա մեծ սպորտսմեններ ունենալ, բայց երեխաները չունեն ֆինանս, այո, դա մարզվելու ֆինանս, ինչպես նաեւ ուզում եմ նաեւ անպայման ձեզ եւ մեր հեռուստադիտողներին ասել, որ բոլորովին վերջերս ես եղել եմ սովորական կրթական դպրոցում, որտեղ դպրոցի դահլիճը ընդհանրապես գույք չի ունեցել եւ ես այս հարցը ավելի ի պաշտոն եմ բարձրաձայնել, բայց մենք ունենք խնդիր, փաստորեն ֆինանսի, գույքի, մարզիչներին վճարելու, մարզվելու եւ այլն խնդիրներ ունենք։ Այո, ձեր կոչին ես միանում եմ։ Ես միանում եմ ձեր կոչին այնքանով, որ մեզ հարկավոր են հովանավորներ։ Եվ գոնե բալային համակարգ, որ հասկանալի անվճար համատարած չի կարող դա լինել, բայց բալային համակարգով ընտրել պոտենցիալ սպորտսմեններին, ովքեր իրենք իրենց մեջ ունեն այդ ուժը եւ ներքաշել դեպի սպորտաշխարհ։ Հրաշալի կլինի, որ դուք կարողանաք այդ դպրոցը հիմնել, ես ձեզ խոստանում եմ, որ դա ինքս անձամբ կլուսաբանեմ։ Շատ հաճելի կլինի, ես խոսակցությունից հետո, այն որ տենց մի տարի, երկու տարի, ասենք 3 տարի հետո ինչ որ տենց բան լինի, այդ որ իրոքից էլի տենց շատ հեքիաթային բան կլինի, ոնց որ ես վստահ եմ, որ դուք դա կարող եք անել, լինելով նման կամային ուժի տեր մարդ, դուք դրան կհասնեք ինստինկտյան քննի չեմ։ Կներեք, մի բան նշեմ ես։ Իմ տրեները հիմա Հայաստանում իրան շատ քիչ են մարդ ճանաչում, որովհետև ինքը ազնի մարդ է, հիմա ներկապային ինքը պարապաստում է, ասենք Դինամոյում նշեցի, պարապաստում է, երևի քեսից շատին անվճար է պարապաստում, որովհետև հիմա տրեները ես էլ եմ ճիշտ այսպես մտածում, եթե երեխան գալիս է, ինքը զգում ենք մենք պոտենցիալ ունի, բայց հնարավորություն չունի, որ այդպես երեխուն պետք է առաջ բրթել։ Անշուշտ ուզում եմ հատուկ նշեմ ես իր անունը, Ստեփան Շամուրադյանի անունը, ես հիշում եմ, դուք էլ այո գրավիրեք իրան, պետք է այդպիսի տրեներն են լինեն, այս առանցն էլ ոնց մասնատվել ենք, պետք է համախմբենք թե սպորտով, թե մշակույթով, ամեն բնակավարներով պետք է համախմբենք, ու տրեներն էլ կոչ եմ անում մեր Հայաստանի, եթե զգում եք երեխան պոտենցիալ ունի, չգիտեմ, փող մի վերցրեք, թող գան անվճար պարապեն, ու բանը պատմությունը ցույց է տվել, այս մեր անվանի սպորտսմենները հիմնականը որ չունեն, որ այն վատ ապրած մարդիկ են լինում, այն դժվար ճանապարհ, այո, այո, ֆինանսական վիճակից դուրս եկած մարդիկ են, ովքեր պոտենցիալը նրանց մեջ է, հիմա ոնց որ ես հիմա ներկապային Ամերիկայում եմ ապրում, ժամանակավորապես իհարկե հուսով եմ, որ շուտով հետ եմ վերադառնալու Հայաստան, մեր Հայաստանում ծաղկացնենք մեր սպորտը, ապրենք Հայաստանում, ոնց որ ասում են յուրաքանչյուր հայ։ Ինչու եք մեկնել Ամերիկա, ինչն է։ Ես ճիշտ ասած հանգամանքների բերումը, որովհետև ես ասենք սպորտսմեն եմ, ասենք պոտենցիալ ունեմ, ասենք դրսում գլուխ չեն գովալ չլինի, ես ասենք Հայաստանի դրոշը բարձրացրել եմ Ավստրալիայում, հիմա Հայաստանն նայենք, Ավստրալիան նայենք, որտեղ է, ասենք Ավստրալիայում եմ բարձրացրել, Դուբայում եմ բարձրացրել, Իսպանիայում եմ բարձրացրել, Պոլշայում, Գերմանիայում, մի շարք երկրներում կրել եմ, ասենք հաղթանակ եմ ունեցել, մտել եմ։ Իսկ Հայաստանում դա անել չէիք կարող։ Հայաստանում անել այնքանով չեմ կարող, որովհետև ես ձեզ նշեցի, չէ՞, հիմա ունենք Հայաստանում սպորտսմեններ, ես էլ ամուսնացած տղա եմ, ճիշտն ասած, հիմա այդտեղ չեմ կարող պարապել առավոտից երկու, բան տանիքը սովպայ, այդ պրոբլեմն է, ֆինանսն է, եթե լինեն ինձ ներկապային, եթե լինեն ինչ-որ բարերարներ կոնկրետ ինձ
օգնեն, ասենք ես ֆինանսական հարցերով ես չեմ գնա, կյանքում չեմ գնա Հայաստանից դուրս, կմնամ իմ երկրում, կծաղկացնենք մեր սպորտը, ու առաջ գնանք, ֆինանսն է, համառարակ ֆինանսն է։ Ես խոսել եմ, որ մեր սպորտսմենները մենք կորցնենք միայն այն պատճառով, կորցնել ասելով նկատի ունեմ մեկնում են Հայաստանից այն պատճառով, որ չեն կարողանում լիարժեք եւ պատշաճ կերպով ապահովել նրանց եւ աշխատավարձը եւ մարզումները եւ բուժումը եւ այլն եւ այլն, եւ ստիպված մեր սպորտսմենները թողնելով սպորտը աշխատում են որպեսի պայն ընտանիքին, ինչը բնական է։ Այո։ Ինչը նաև ձեր պարագայն է եղել, դուք նախընտրել եք գնալ, համեցեք։ Կներեք, հազար անգամ մի բան նշեմ, ճիշտ ասած, ես երևի մի 10-ից ավել ես հաղթանակ եմ ունեցել տարբեր երկրներում, բարձրացել եմ Հայաստանի դրոշը, ես մտել եմ Հայաստան, ինձ դաժե միած շնորհակալագիր չեն տվել, այլ չեմ ասում ֆինանսի մասին, բայց այդքանից հանդերս մենք չենք կոդրվում, ասենք իմ տեսակի սպորտսմենները, ես հիմա ճիշտ նա Ամերիկայում եմ ապրում, այնտեղ կլուբում պարապում, բայց էլի ես Հայաստանի դրոշ ունեմ ներկայացնում ու սաղ կյանքս ես պատրաստ եմ իմ երկիրը, ասենք ներկայացնել ամբողջ աշխարհով ու բան ճանաչելի դարձնել։ Այո, այո, ես ա խնդիրը, ես ձեզ հաջողություն եմ ցանկանում, ես շնորհակալ եմ, որ դուք եղաք իմ հյուրը, Նարեկ ջան, եւ հույս ունեմ, որ իսկապես այն դպրոցը, որի մասին մենք խոսում ենք, իսկապես դա կհիմնվի։ Ձեզ հաջողություն եմ ցանկանում փետրվար ամսվա մարտի համար եւ անպայման կլուսաբանեմ։ Ձեզ շատ շնորհակալություն, որ հյուրուն կալեցիք ինձ, ես գիտեմ, որ դուք մեր սպորտսմենների կողքին եք, լուսաբանում եք, ճանաչել եք դարձնում, ձեզ անխափան անխափան եթեր, ոնց որ ասում են։ Շնորհակալ եմ եւ դա ունեմ մեծ սիրով եւ պատվով։ Հյուրս Ավագյան Նարեկն էր, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։